Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա գլխավոր իրադարձությունը կարելի է կապել 27 տարի առաջ ուղիղ այսօրը Բիշկեկում հրադադարի կնքման հետ, այսօր առավոտից Սյունիքում շատ անսպասելի, գուցե շատերի համար սպասելի իրադարձություններ էին զարգանում, հաշվի առնելով անցած ամիսների ընթացքում Ադրբեջանի անընդհատ ուղարկած ուղերձները, անընդհատ հղած ուղերձները, որ Հայաստանի հարավային մարզի ինչ իրենք անվանում են Զանգեզուր, Հայաստանի սուվերեն տարածք հանդիսացող Սյունիքի մարզի նկատմամբ ոտնձգությունները այսօր ամբողջ օրը լրատվական օրը հագեցած էր իրարամերժ տեղեկություններով, տեղի ունեցած իսկություն, մեր անելիքը, տեղեկատվական այսպես կոչված տերորի կամ գոյություն ունեցող իրադարձությունների իրական մեկնաբանության, հավաստի մեկնաբանության չափանիշների մասին զրուցելու եմ Սյունիքի նախկին մարզպետի, մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանի, ինչպես նաև ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի հետ, բարի ձեզ, պարոնայք. Պարոն Հակոբյան, սկսեմ ձեզնից, վերջին նորությունները խնդրեմ ներկայացրեք։ Դե համաձայն ստացված տեղեկատվությունից վերջին նորությունները գրեթե նույնն են, ադրբեջանցիք մխրճվել են, այսպես կարելի ասել, երկու ուղություններով դեպի Գորիս և դեպի Սիսյան, ՀՀ տարածք են արդեն ներխուժել, մոտ 3 կիլոմետր, 3-4 կիլոմետր։ Այդպես կոչված Սև լիճը, իրանք հիմա ամբողջովին իրանց վերահսկողության են տակ։ Սև լիճ Գորիս Սիսյան, մեր հեռուստատեսողը գուցե լավ չպատկերացնի, ես կառաջարկեմ մեր ռեժիսորին ցույց տա էկրանի վրա, որպեսզի ավելի պատկերավոր լինի, պիտի խնդրեմ պարոն Հակոբյան ներկայացնեք, ինչ տարածքի մասին է խոսքը, կարող եք նստած այդտեղից ցույց տալ։ Սա իշխանասարն է։ Ես դժվարանում եմ հիմա ասեմ, մի քիչ որ ավելի Խնդրեմ ֆիքսեք, ահա։ Այդ հենա, այդ ձախողի վրա։ Այո, այ հենց այդտեղ։ Սա։ Այո։ Մեծ իշխանասարն է։ Այո։ Սա լիճն է։ Ադրբեջանցիներ որտեղ են դիրքավորված։ Դե լիճից այս կողմն է գեր իրանք։ 30% մասին էր խոսքը գնում, այստեղ տեսնենք իշխանասարից մինչև Գորիս 15 կիլոմետր հեռավորության վրա է գտնվում այս սարը, 30%-ը ըստ մինչև նոյեմբերի 9-ի տխրահարճակ հայտարարությունը ադրբեջանցիները հսկողության տակ է եղել։ Եթե 3 կիլոմետր իրենք խորացել են, ամբողջովին են։ Ամբողջովին, այսինքն այս ամբողջ տարածքը հիմա գտնվում է իրենց հսկողության տակ։ Ես իշքան հասկանում եմ, երկու ուղություններով դեպի Զախ, դեպի Սիսյան եւ դեպի աջ մեր կողմից դեպի Գորիս։ Պիտի խնդրեմ այս քարտեզը պահենք, պարոն Քոչարյան, իշխանությունը միանգամից կարծես իր զինապահեստում տեղեկատվական ունենալով կլիշե նախադասություններ մարդկանց իբր խուճապի չմատնելու եւ իրականությունից շեղելու նպատակով միանգամից ասպարեզ նետեց տեղեկատվական տերոր արտահայտությունը։ Ինչու է մեդիան զբաղվում կամ ոչ իշխանական շրջանակները զբաղվում տեղեկատվական տերորով։ Գիտեք, ընդ որում տեղեկատվական տերոր արտահայտությունը անում է մի մարդ, ում ընդհանրապես արտաքինը տեղեկատվական տերոր է արդեն, հա, տեղով, որ ընդհանրապես որևէ բան չի հասկանում, ինչ է նշանակում մեդիա պատերազմ, մեդիա տերոր։ Եվ տեսեք, կարչել են մի արտահայտությունից, որ կրակոցներ, չգիտեմ, չկա եւ այլն, շատ ավելի վատ որ չկա, դա նշանակում է, որ ադրբեջանցիները հանգիստ անցել են այս 3 կիլոմետրը, որևէ դիմադրություն չեն տեսել, այսինքն դա կարող է նշանակի միայն այն, որ ժամանակին Փաշինյանը ասում էր, որ անտեսանելի գործ է կատարվում, սահմաններում պետք չի դրա մասին ասել, բացառում են անտեսանելի գործ է կատարվում մեր սահմաններում, որ ադրբեջանցիները ցենց հանգիստ կարողանում են առաջ գնալ։ Զարմացրեց ամենաշատը Սյունիքի ներկայիս մարզպետը, հա, որը ասեց, որ սկզբից հերքում էր, որ ընդհանրապես ինչ որ բան կա, հետո ասեց, որ մոլորվել են։ Հա, ոչխար չէ, որ մոլորվեն, հա, ինչ որ եւ իշխանասարի գյուղապետն էլ հայտարարեց, որ իրենք հետաքրքիր մի հատ օբյեկտ կար Սիսյանում, հա, օբյեկտ եմ ասում այդ մարդուն, որտեղ իրոք օբյեկտ է, նկարում էր, լայվ էր մտել Սիսյանից, իշխանասարն էր ցույց տալիս, ասում էր, տեսեք, ոչ մի բան չկա, Սիսյանը այս կողմն է, հա, ավելով այս կողմից նկարել, որ հասկանան։ Կենտրոնական իշխանությունը ունի տեղեկատվական հստակ
մեխանիզմ նման դեպքերում պարագայում չուներ, որովհետև իրանքին են խառնված եւ չգիտեն ինչ ասեն, որովհետեւ սկզբից հերկեցին, հետո բանն հաստատեց, որ ինչ-որ աշխատանքներ են կատարվում, հետո ասում եմ Սյունիքի մարզպետը սկսեց ինքն իրան հերքել, բաններին հերքել, հետո ասել, որ մոլորվել են, այսինքն այստեղ ավելի շատ տեղեկատվական բարդակ էր, որը 44-րդ պատերազմի տրամաբանական շարունակությունն էր եւ ի վերջո մենք տեսնում ենք այն ինչ որ կատարվում է եւ մենք տեսնում ենք որ իրեն գտնվում են Հայաստանի սուվերեն տարածքում ներկապահին եւ ընդհանրապես իշխանասարի նշանակությունը շատ մեծ է ոչ միայն Հայաստանի համար այլև Ռուսաստանի համար եթե չեմ սխալվում Սիսիանի օթանավակայանը երևում է ուղիղ իշխանասարից այդ գտնում է ռուսական ռազմական բազան հիմա Ես պարոն Հակոբյանին մի հարցել հետո որպես ռազմական փորձագետ Սիսիան իշխանասար։ Սա եթե վերադառնանք 6 ամիս հետ գնանք։ 6 ամիս առաջ խոսվում էր, ավելի շուտ չէր խոսվում Սյունիքի սահմանների ընդհանրապես այսպես GPS-ով գծելու, սահմանազատելու, չգիտեմ ինչի մասին։ Հիմա 6 ամիս հետո մենք ունենք մի վիճակ, որը ընդհանրապես արտացոլված չէր նոյեմբերի 9-ի հայադավ հայտարարության մեջ, բայց եթե 6 ամիս հետո տեսնենք, մենք բավական տարածքներ եւ դիրքեր ենք կորցրել։ Ես այս ամեն ինչը ուզում եմ որակել մեկ բառով, ռուսերեն պետք ասեմ, սաբոտաժ, այսինքն գործողություն անգործությամբ։ Սա հիմա ինչ որ տեղի անում, սա սաբոտաժ է։ Մենք ես այլ ով է պատասխանատու։ Իշխանությունները։ Ինչու ոչ ռուսները։ Դե ասում եմ, մենք ռուսներից շատ հայ չենք, էլի։ Ռուսները անդրադառնում են գործող իշխանությունը, բոլոր մեղքերը բարդում է ռուս, չգիտեմ, ինչպես է հայտնվել խաղապահ արտահայտությունը մեր լեքսիկոնում, ի դեպ, որովհետև Հայաստանում ռուս խաղապահներ չկան, կան ռուս սահմանապահներ։ Սահմանապահ ուժեր, որոնք ենթարկվում են մեր խոսքը դերերս մենք Հայաստանի Հանրապետությունում ենք ապրում, ոչ թե Հայաստանի խորհրդային սոցիալիստական Հանրապետություն կամ Ռուսաստանի կազմում ամբողջ դիսկուրսին հետևեք կտեսնեք որ Ռուսաստանն է մեղավոր Սյունիքում այս բարդակի այսպես ասած դրետ կապ ընդ որում մի փոքր ուղում եթե կարելի խաղապաները այդտեղ չեն տեղաբաշխված խաղապաները դեպի կապան են այստեղ Գորիսում տեղաբաշխված են ռուս խաղապաները այնտեղ սահմանապաներն են Պարոն Եղեզարյան, որպես ռազմական փորձագետ, որքան հնարավոր է փակագծերը բացել, որ ռազմական գաղտնիք է, բնականաբար մենք զերծ կմնանք այն հարաբերակելուց, իշխանասարի ռազմավարական նշանակությունը մեզ համար։ Ով երբևիցե մի անգամ Սիսիանից Գորիս հատվածով անցել է, այսինքն Սյունիքի դարպասներից, պետք է տեսած լինի իշխանասարը եւ հենց այդտեղից պատկերացնի այդ լեռը, եթե գտնվի Թշնամու հսկողության տակ։ Այսինքն ամբողջությամբ վերա Սյունիքը հյուսիսից արդեն անջատվում է, այսինքն վերահսկում է Թշնամու կողմից, եւ բացի դա, եթե քարտեզը մի փոքր ավելի փոքրացնենք, կնկատեք, որ կարճ ճանապարհ փոքրացնել քարտեզը ամենակարճ հատվածն է, նեղվզիկ հատվածն է դեպի Նախիջևան։ Նաեւ այդ հատվածքն եթե ռազմական ինչ որ գործողություններ, որը միտում ունի, ասենք Սյունիքը ռազմական ճանապարհով գրավելու, ամենահարմար տարբերակներից մեկն է այդտեղից անմիջապես կտրելով եւ ամբողջությամբ Սյունիքը անջատվում է Հայաստանի Հանրապետության մնացած տարածքից։ Այսինքն այս առումով եւ մյուս առումով, եթե այ խոսում են ճանապարհներ տրամադրելու մասին, այսինքն վարչականորեն Սյունիքը մնում է Հայաստան, Եվ մենք ճանապարհ ենք տրամադրում, սա նաև իրենց մյուս ճանապարհներից մեկն է, Նախիջևանից այդ հատվածով գալով Գորիսով եւ դեպի արդեն Վերձորի ուղությամբ։ Այսինքն իրանք հսկողություն են արդեն պահում այդ ճանապարհի նկատմամբ։ Մի փոքր էլ պիտի խնդրեմ առաջ գնալ, որպես քարտեզի վրա երևա, այսպես հատվածով նայեք, ամենանեղ հատվածն է, սա այս հատվածի մասին է խոսքը։ Այո, այդ հատվածից է, սա այսինքն, նայեք Այս ամբողջությամբ արդեն սա արդեն Շահբուզի շրջանն է, Նախիջևանի հանրապետության, հա, սա արդեն իշխանասարն է այստեղ։ Եվ այս դիրքը ամբողջությամբ հսկում է այս ամբողջ ճանապարհը Գորիսով եւ Մենք հենակետեր չունենք այդտեղ ռազմական։ Տիգրանը ունեցել փաստորեն։ Տիգրանը լավ նշեց, որ ռազմական գործողություններ չկան, դա ավելի վատ է։ Սա նշանակում է, որ այն պաշտպան, ես չեմ կարող հիմա այն վրա վերցնեմ, ասեմ ինչ կար։ Եվ միգուցե լավա որ չգիտենք, դա պիտի չիմանանք եւ նորմալ բան, բայց որ նորմալ ծառայություն, ասենք չի կազմակերպվել,
Սա ակնհայտ է, որովհետև խաղաղ պայմանում այդքան չեն կարող գալ ու մտնել հենց Հայաստանի տարածք, ինչպես Պարոն Հակոբյանը նշեց։ Նախագահը վերջին եւ իրենք չեն իրենց հռետորաբանությամբ չեն էլ թաքցնում նաեւ ռազմական ճանապարհով խնդիրը լուծել է։ Հիմա սա կարող է, գիտեք ինչ, հիմա կարող է սա նաեւ վարժանք լինի։ Այսինքն միած ստուգում են, տնտղում են, մենք ինչպես ենք բան, եթե կտրուկ ռազմական գործություն են, ուզում հասկանամ ինչպես ենք հասցնելու մենք դիմակայ փակելու այդ ճան իրանց արչեվ։ Սա շատ կարևոր է, սրա մասին պետք է բարձան եւ ժամ առաջ պետք է մտա։ Այդքանից Կիևիչկը 17 կիլոմետր ուղիղ գծով է գալիս, ինչ այդ հատվածում էլի։ Ոչ թե վերջին 6 ամսվա ընթացքում, վերջին 1.5-2 տարվա ընթացքում դեռ չեմ խոսում Իլհամ Ալիևի 2003 թվականի իշխանություն գալուց հետո անընդհատ սպառնալիքներ, բայց ավելի ինտենսիվ են դարձել բնականաբար այդ հռետորաբանությունը, Սյունիքի միջոցով միջանցք ստեղծելու եւ կարծես Ադրբեջանը պարբերաբար տարբեր դեմքերի միջոցով հայտարարում է, որ այդուհանդերձ նոյեմբերի 9-ին եղել է պայմանավորվածություն եւ եթե չստացվի, մենք զորքով, զենքով, թվանքով կանցնենք եւ այդ միջանցքը մենք կստանանք։ Ես առաջարկում եմ միասին դիտենք իմ գործընկեր Աննա Սարգսյանի պատրաստած տեսանյութը, որպեսզի հասկանանք, ինչպես ստացվեց, որ Ադրբեջանը հոգեբանական, այսպես տերրորից արդեն անցավ հստակ գործողություններ, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք զրուցելը։ Շագրենի կաշվի վերածված Սյունիքը փոքրանում է Ալիևի յուրաքանչյուր ցանկությունից, հիմա էլ իշխանասարն ու սև լիճներ մտքով անցել։ 12-ի առավոտյան անցել են Հայաստանի պետական սահմանն ու դիրքավորվել հենց մեր տարածքում, պնդում են, թե GPS-ով իրենցն է։ Գիշերը մի քանի կիլոմետր սև լճի հատվածով առաջ են եկել, իշխանասարով սև լիճ մի 3-4 կիլոմետր ու բավականին մեծ թվով կուտակվել էլի։ Իսկ մենք տեղ պաշտպանություն չենք ունեցել, նախապատրաստում էինք, այսինքն ունենայինք։ Փաստացի ազատ տարածք են տեսել եկել զբաղեցրել, էլի, այսպես ասած։ Մենք մարդ չենք ունեցել, որի հետ պետք է ասենք պերեստրելկա լինի, ասենք վիրավոր լինի։ Փոխքաղաքապետի խոսքով ամիսներ շարունակ տեղեկացրել են, որ պայմաններն անբարենպաստ են, խնդիր ունեն, տեխնիկայի հարցը չեն կարողանում լուծել, չկան խրամատներ, բայց չի արվել ոչինչ։ Պաշտպանության նախարարությունն էլ ասում է, խուճապն անհիմն է, ոչ կրակոց է եղել, ոչ էլ մարդ։ Մայիսի 12-ին ադրբեջանական զինուժը փորձել է որոշակի աշխատանք իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Այս պահին ընթանում է բանակցություն ստեղծված վիճակահարթելու ուղղությամբ։ Մամուլում տարածվող տեղեկությունները իշխանասարի ուղղությամբ ընթացող մարտերի մասին չեն համապատասխանում իրականությանը։ Մարտ չի ընթանում, բայց ճշնամին մեր տարածքում է, օգտվում է հայկական սահմանների բարձի թողի վիճակի։ Ոչ մի բան չի արվել ըստ էության։ Ըստ էության շատ հատվածներում սահմանը լրիվ բաց է եւ պարզ է, որ հակառակորդը չտեսնելով որևէ դիմադրություն մեր կողմից փորձելու է տարբեր տեղերում առաջ գնալ ու մտնել հայկական տարածք, որտեղ ստացվեց, որտեղ չէ, էլի իրենք զբաղեցնում են թեկուս իրենց կողմից ամենաբարենպաստ դիրքերը։ Լրիվ անտարբեր, լրիվ բարձի թողի վիճակ է սահմաններում։ Եվ պարզ է, որ այս իրավիճակից Ադրբեջանը միշտ էլ օգտվելու է, մինչև այդ հնարավորություն ունենա։ Սյունիքը վտանգված է, 6 ամիս շարունակ անընդհատ կրկնվող արտահայտությունն այլևս չի սթափեցնում, իսկ Թշնամու ախորժակն ավելի է գրգռվում, Արցախի համն է բերանում մնացել։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Պարոն Հակոբյան, ով գոնե դուք որպես Սյունիքի նախկին պարզպետ, շատ լավ գիտեք, մենք տեխնիկա ունենք, չունենք, մեր դիրքերը ամուր են, ամուր չեն։ Հիմա հայտնվել ենք այնպիսի վիճակում պոստպատերազմյան շրջանում, որ գուցե շատ բաների մասին չխոսենք, բայց այդուհանդերձ փոխքաղաքապետը Գորիսի հայտարարեց, որ մենք լուրջ դեֆիցիտ ունենք, ինչի մասին զգուշացրել են, եւ իշխանությունը Երևանում անհաղորդ է եղել մեծ հաշվով։ Տեսեք, ամենակարևորը հետ պատերազմական ժամանակ չի կատարվել գրեթե որևէ ինժեներային աշխատանք։ Կակ առնվազն դա պետք է արդեն անեին։ Էլ չասած զորքերի դիսլոկացիան, որ արդեն նոր սահմանի պայմաններում ստիպ պարտադրված է, որ մեր մոտ online web սահմանը, այո, հասկանալի է, որ երկար է լա սահման ռեսուրսապահանջումը, բայց ինչ որ մի բան կարելի էր անել, բացարձակ ոչինչ չի արվել։ Ու հիմնական այսօր սահմանում այդպես կոչված մոբերն են, որոնք մոբիլիզացիոն ռեսուրս է, հա, ինքը ռեգուլար բանակ չի։
վերջի վերջո։ Նա մոբիլիզացիոն ռեսուրսի վրա հենվելով, որը համեմատաբար բնականաբար ավելի անկազմակերպ է, քան կանոնավոր բանակը, այս իշխանությունը երկիրը տարածությամբ, բնականաբար։ Պարոն Քոչարյան, ազգային անվտանգության ծառայությունը այսօր հաղորդագրություն էր հրապարակել, ուզում եմ մեջբերել եւ խնդրեմ, որ մեկնաբանեք։ ԱԱՑ-ն խստորեն զգուշացնում է զերծ մնալ ապատեղեկատվություն տարածելու, ազգաբնակության շրջանում խուճապ առաջացնելու եւ անհարկի լարվածություններ հրահարելու գործելավոճից, եւ տեղեկացնում, որ նմանատիպ երևույթներ ունենալու են համապատասխան իրավական հետևանքներ ամենախիստ գործիքակազմերի կիրառմամբ։ Բարերի շարան, որի էությունը հետևյալն է. չխոսեք այս ամենի չի մասին։ Ուրիշ տեղ կարելի է մեկնաբանել, ԱԱՑ-ն հորդորումը, որպեսզի մենք հավատանք միայն պաշտոնական ապատեղեկատվության։ Ինչու՞։ Որովհետև տենց են սովորեցրել Արթուր Հովանեսյանի ժամանակներից, 44 օրյա իրենք կարող են խաբել ժողովրդին եւ միայն իրենք կարող են ապատեղեկատվություն տարածել, որևէ ճիշտ, որևէ իմաստուն խոսք, որևէ արդարամիտ միտք պետք է չանցնի եւ ԱԱՑ-ն շատ ավելի շատ բաներով ունի զբաղվելու, հա, օրինակ 3 շրջանառվեց մի գրագրություն այստեղ ինչ-որ ակտիվիստի եւ ադրբեջանական կողմի, որը պահանջում էր վիդեոներ նկարել գումարով, ԱԱՑ-ին այսպիսի հայտարարություն տարածելու փոխարեն խորհուրդ կտայ գնալ այդ գրագրության հետքով եւ հասկանալ ինչու են մարդիկ տարբեր բաներ նկարում եւ ուղարկում Ադրբեջան պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո։ Դրա համար նույնիսկ չեմ ուզում մեկնաբանել, ցավոք սրտի ԱԱՑ-ն դարձել է Նիկոլ Փաշինյանի խամաճիկ եւ դարձել է ոստիկանության նման մի մահակ։ Այս կազմակերպությունը կորցրել է իր բուն գործառույթը եւ դարձել է, ինձ եմ ասում, Նիկոլ Փաշինյանի ծառայող ինչ-որ մի գրասենյակ։ Այս հայտարարությունը ինձ շատ հավանական է, որ սա նույնիսկ Նիկոլ Փաշինյանը գրած լինի այդ հայտարարությունը, հետո ուղարկած լինի ԱԱՑ-ը։ Հնարավոր է։ Այս հայտարարությունը ինձ հուշում է, որ լրատվական հոսքերի կառավարման լուրջ ռիսկեր գոյություն ունեն, լուրջ խնդիրներ գոյություն ունեն, որոնց դեմը գործող իշխանությունը չի կարողանում առնել։ Աբրահամ ջան, պաշտպանության նախարարությունը խոսնակ չունի։ Երբ է վերջացել պատերազմը։ Նոյեմբեր ամսից, հա, պաշտպանության նախարարությունը խոսնակ չկա։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է կամ չգիտեն ոնց էլ ղեկավարել, կամ նշանակում է այդքան էլ կորցրել մարդկանց մեջ հավատքը իրենց խոսքերի նկատմամբ, որ նույնիսկ խոսնակ պահելը անիմաստ է դարձել։ Անցած 6 ամսվա ընթացքում, պարոն Եղիազարյան, մենք ականատես եղանք քաղաքական եւ ռազմական իստեբլիշմենտի հստակ շերտավորման եւ բաժանման։ Հիմա զինված ուժերի գերագույն գլխավոր շտաբը մեծ հաշվով առանձին գլուխ է, քաղաքական իշխանությունը կորելացված չի աշխատում եւ մենք հիմա հայտնվել ենք մի վիճակում, որ առավոտյան մեկը մի բան է ասում, կեսօրին մեկը մի ուրիշ բան, այն ներքևում Սյունիքում ընդհանրապես չհամակարգված աշխատանք։ Սա որքան կարող է ազդել այդ դիրքերում գտնվող, այդ սահմանին գտնվող մեր հայրենակիցների անվտանգության վրա։ Իհարկե սա լրջագույն խնդիր է, սա նշանակում է, որ վտանգված է պետական ինստիտուտը կառավարման ընթարապես, որովհետեւ դրանք բոլորը պետք է փող կապակցված իրար հետ գործեն։ Այդ մենք վերադառնամ քիչ առաջ Տիգրան տված հարցին, ԱԱՑ-ի հետ կապված։ Ասենք այդ հայտարարությունից առաջ շատ լավ կլիներ, որ ԱԱՑ-ն, օրինակ, մենք այդպիսի հայտարարություն լսենք, որ Հայաստանի պետական սահմանը խախտվել է, կան ձերբակալվածներ, սահմանախախտներ, որտեղ սահմանի մասին է խոսքը։ Ինչու Հայաստանը Ադրբեջանի հետ ունի սահման։ Ինչ որ է, եթե չճշգրտված, դեռևս ճշգրտման ինչ որ տեղանքներում կարիք ունեցող խնդիր կա, այո, դա կա, ամբողջ այդ արևելյան մեր սահմանով այսօր, որտեղ խորթային տարիներից հետո, այսինքն դա ավելի շատ վարչական սահմաններ են եղել, քան շուխուր բարձրացում, չէ՞ որ Անդրանիկ Քոչարյանը հայտարարեց, որ 74 թվականի քարտեզները ձերքներից վերցրած, ձերքները վերցրած ադրբեջանցիները եկել են, կանգնել են, ասել են, որ սա մեր տարածքների վերջ։ Լսենք մի բան Անդրանիկ Քոչարյանին, որից հետո վերադառնանք եւ մեկնաբանենք։ Ասում են 3 կիլոմետր, 5 կիլոմետր, ընդհանրապես մի հատ դիրքը, ոչ մի առաջ չկա այդ դիրքը։ Մի հատ բարձունքա այդտեղ։ Այդ բարձունքը ըստ էության իրենք ընդվորում չպահպանվող բարձունք է, եթե բարձունքներ դիրքային, բավա ամենտեղ կա։ Ներչասեմ դիրքեր կա, որ մենք են գուցե դեր սահմանային այս խնդիրները հստակեցված չեն, դա տևական process է լինելու։ Մինչև որ վերջնականապես պետական սահմանի հետ կապված բոլոր հարցերը ինչ որ պայմանագրով կլուծվեն։ Խելոք մտքով, այսպես խելոք դեմքով, եղած չեղածը մի սարը, պարոն Քոչարյան, դուք էլ
2016-ի ԼԼԹՓ-ի շուխուրը կհիշեք երևի եղած շղացը մի սար էր, հիմա այս իշխանությունը կանգնում ասում է իշխանասարը միած սար է։ Ինչու է այդքան բախտ։ Այո, ինչու է այդքան շատ։ Ասում եմ, это неправильный Кочерян, они делают неправильный мёд, а? Риск իրականում, այո, 75% Արցախ են տվել, հիմա ինչ որ լճի համար պետք է դարձանեն, իրանք այսքան իրանք թքած ունեն եւ process-ը շարունակական է։ Ադրբեջանը ինչ է անում, տեսնում է այստեղ էլ զիջեցին, հա, էլ առաջ է գնում։ Խնդիրը նայեք ինչումն է, խնդիրը որ ինչի՞ իշխանությունը որ առաջ պետք է փոխի, մեծ բանակցող է պետք։ Բանակցող, որը հասկանա Հայաստանի ինչը, որը հողի արժեքը գիտի եւ գիտի բանակցել, այսինքն կարա ասի, այս լճի փոխարեն ես քեզ վերևը մի կտոր կարամ բանտան, որը մեր անվտանգությունը չի սպառնում, այսինքն այն դեմարկացիան, դելիմիտացիան հանգիստ այդպես անեն։ Սրանք գոնե մեկ օր ավել մնան իշխանությանը եւ հանուն դրա պատրաստ են ամեն ինչ հանձնել եւ դա եւ տեղեկատվական ոլորտում է եւ տեղեկատվականից դուրս, այսինքն այս իշխանությունը ուղղակի ուզում է եւս մեկ օր ավել ապրել եւ հանուն դրա պատրաստ է ամեն ինչ։ Պարոն Եղիազարյան, դուք Արցախյան առաջին ազատամարտի մասնակիցն եք եւ շատ լավ գիշեք այդ օրերին, որ Հայաստանի ներսում քաղաքական իշխանության պայմանավորվածությունները մեծ հաշվով չհրապարակված պայմանավորվածությունները Ադրբեջանի իշխանության հետ, խոսքը Գեղարքունիքի մարզի որոշ գյուղերի, Վահան գյուղի, Արտանիշի եւ դրանց փոխանակման հնարավորությունը թե Տիգրանաշենի, թե Լաչինի Միչանսկի հետ, կհիշեք այդ խոսույթը ամբողջությամբ։ Հնարավոր է այս օրերին մենք տեսնում ենք նմանատիպ սցենարի կրկնություն։ Չեմ կարծում, սա կարծում եմ ընդամենը Ադրբեջանի, այսպես ռազմատեջ քաղաքականությունն է եւ իրենք հստակ նպատակ ունեն։ Իրանք ասում են Նախիջևանը պետք է Ադրբեջանի հետ սահմանակցի Զանգեզուրը, Սյունիքը, որպես Զանգեզուր, դա Ադրբեջանն է, դրա մասին խոսք չկա, պետք է ուժ, այսինքն եւ իրենք քանի կարողանում են, դա փորձում են անեն։ Այսինքն ես չեմ կարծում նման այսպես ճշգրտումների ինչ որ հարցեր են բանանում։ Ամենավատը այնա, որ այսօր վստահություն չկա պաշտոնական տեղեկատվության հանդեպ, սա է ամենամեծ վտանգը։ Այսինքն այսօր ինչ, տեսեք, հենց այսօրվա, թե կուզ փոխանակ սրա տեղը, որ ասեն մի տարածե կամ բան է, այդու դուք ասեք ինչ հա տեղի ունեցել, ինչ խնդիրներ ա եւ ինչ լուծումներ են հիմա ընթանում։ Այս խնդիրը կարկան մարտիկ ավելի լավ կընդունքան դու հերքում ես։ Փոքր երկիր ենք, մեկը մեծից մյուսից լսում է, մի զինվոր զանգում է, տանը տեղյակ են, այսինքն բոլորը գիտեն որ խնդիր կա, դու ասում ես խնդիր չկա, հետո մոլորյալ ինչ որ բաներ են, անասնապահներ են անցել, ես իմ ամեն ձեր փորձեցի բանան են։ Եվ սա ավելի է, չէ՞, խորացնում է անվստահությունը։ Իսկ հասկանու՞մ եք, հարցը միայն իշխանության հանդեպ անվստահություն չի, արդեն պետության հանդեպ։ Սա երբ որ մարդկանց մեջ արմատանում է, սա արդեն ավելի լուրջ անվտանգային խնդիր է դառնում, երբ որ մարդը իր պետությանը, իր իշխանությանը չի վստահում։ Իսկ գուցե գործող իշխանությունը, պարոն Հակոբյան, շատ խորամանկ, խորիմաստ քայլի է նախապատրաստում։ Մինչև այդ խորիմաստ ու խորամանկ քայլերը իրանք իրականացնեն, պետք անեն էլեմենտար քայլեր, որը գործիքա կարող է այդպես։ Ապօրինի փաստով ՀՀ պետական սահմանը հատելու հարուցվում է քրեական գործ։ Արտգործ նախարարությունը անում է հայտարարություն, իրազերկում է միջազգային հանրությունը, որ սուվերեն երկիրը, նկատում սուվերեն երկրի նկատմամբ ոտնձգություն է կատարվում։ Ոչ մի քայլ չի արվում այդ հասարակ էլեմենտար բաները, որ դա ազբուչնի իստինա է, հասկանու՞մ եք, չեն անդուք ինչ իրանցից ինչ եք ուզում։ Իսկ գուցե անում են պարոն Քոչարյան եւ չեն ուզում տարածեն, որ ավել ասնի պարոն Հակոբյանը ասացին, կարելի է բոլորին կալանավորել, հա, եւ փոխանակել մեր գերիների հետ, ինչպես մենք հայտնվեցինք պատերազմից հետո իրենց ասած մեր 7 քծաբերդի գերիները հայտնվեցին Ադրբեջանում, դա այդպես էլ եկել են մեր տարածքին, մտել հետո կճշտենք ինչ է կատարում, բայց դրա համար կամք պետք է ունենալ, ինչ եմ ասում, բանակցող է պետք եւ ավելի լուրջ մարտիկ են պետք իշխանություն, որ այդպեսի քայլեր են պետք։ Այսօրվա բանով կարելի է խցաբերդում գերի ընկած բոլոր մարդկանց ազատել, եթե մենք այսօր կալանավորենք այդ ամենը։ Այս թեմայի փակագծերը կբացենք վարկյաններ անց, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք եւ զրույցը կշարունակեմ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի, մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի եւ ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի հետ։ Մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա զրույցի գլխավոր թեմա բնականաբար Սյունիքն է, ադրբեջանական հերթական ագրեսիայի դրսևորումը, ինչպես նաև Հայաստանի իշխանության անպատրաստ լինելը հասարակական
բողոքը մեծ հաշվով մեդիադաշտի առակարձականքը, թեմայի շուրջ զրուցում եմ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի, մեդիափորձագետ Տիգրան Քոչարյանի և ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի հետ։ Մենք կանգ առանք ընդմիջումից առաջ փաստի վրա, որ հնարավոր են այդուհանդերձ տարբերակներ այս խնդրին ինչ-որ լուծում տալու։ Կխնդրեմ փակագծերը բացեք, եթե հնարավոր է, պարոն Քոչարյան։ Դե որպես տարբերակներ մեկը արդեն ասացի, կարելի է գերեվարել, հա, այսօր մոլորվածներին, հա։ Երկրորդ տարբերակը կարելի է ջդրդուզի այս կողմից, Շոշկենդի կողմից մեր կոտ գրակարծակել Իլհամ Ալիևին, ով ամբողջնում էր Շուշիում Մուամի փառատոն, հա։ Ընդ որում չգիտես ինչի չհրավիրեցին Աննա Հակոբյանին, որը հրավիրել էր Մեղրիբանին Մուղամ լսելու, Մեղրիբանը գնաց, Աննային մոռացան։ Այսինքն կարելի էր այդպիսի ասիմետրիկ քայլերով ստիպել, օրինակ, իրենք դուրս գային մի երկու կրակոց դեպի այն կողմ, և իմ կարծիքով արդեն հետնահանջ հրամանը կգնար և կքաշվեն և այստեղից, և ես ինչքան գիտեմ, Վարդանյանի կողմերներ են այսօր առաջ գնացել, ու էլի շատ անհեթեթ բան այսօր ասեցին, դրանք կուզենայի անդրադառնալ, ասում են ձյունը հալվել է, առաջ են գնացել։ Ընդ որում կորպուսի հրամանատարը լրագրողին ասում է, որ մենք մեր տարածքից ոչ մի սանտիմետր չենք զիջել։ Գիտեք ինչ է ստացվում, եթե մենք ամեն անգամ մեր տնից դուրս գալուց մեկը մեզ բոքսի, հա, մենք հետ մտնենք մեր տուն, այսինքն մենք մեր տնից ոչ մի տան չենք տալու, բայց մեր տնից դուրս գալը ապահով ծեցուտ ենք անընդհատ։ Հիմա նույնը այնտեղ է կատարվում, իրենք առաջ են տալիս իրենց դիրքերը, որոնք կարող է և նոմինալ, օրինակ, Վարդանյանի կողմերը դեռևս Ադրբեջանի տարածքում են, բայց որևէ անվտանգություն չկա, մենք որևէ քայլ այս կողմ այն կողմ չենք կարողանում անել։ Պարոն Հակոբյան, եկեք փաստենք, որ այդուհանդերձ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի այցից հետո Երևան, Բաքու այս իրադարձությունները ծավալվեցին։ Չմոռանանք, որ ամբողջ պատերազմի ընթացքում, մինչև այդ էլ ես բազմիցս իմ վերլուծականներում ներկայացրել եմ, որ թուրքերը սովորաբար ունեն քաղաքական սիմվոլիզմի նկատմամբ թուլություն։ Այսօր մայիսի 12-ն 27 տարի առաջ հրադադարը, և կարծես ուզում են ասել, որ միջազգային, տարածաշրջանային փաստաթղթեր, պայմանագրեր մեզ համար որևէ նշանակություն չունեն, մենք ունենք քաղաքական առաջնահերթություն մեր օրակարգում Զանգեզուրը կամ Սյունիքը վերցնել կամ ստանալ միջանցք, այս առումով դարօրինակ ինչ-որ բան չեք նկատում դուք, որ կենտրոնական իշխանությունը Երևանում նստած, ասում է, որևէ բան չկա, նոր պարոն Քոչարյանը նշեց, որ նորմալ է, իշխանությունը իր հարճերի միջոցով ոչ թե չտեղեկություն է տրամադրում առհասարակ, խուճամի մթնոլորտ իբր չստեղծելու համար հակառակ ավելի վատ դրության մեջ է մեզ դեր։ Ինչ-որ տարօրինակ բան չեք նկատում։ Միանշանակ, ձեր ասածին կարող եմ գումարել նաև Լավրովի հայտարարությունը, որտեղ հստակ ասվեց, որ մենք Լաչինի այդ միջանցքի, ներողությունը, Մեղրու միջանցքի հետ որևէ կապ չունենք, այդ ձեր մեջ չափ։ Ինչ խաղ է ուրեմն սա։ Ինչպես։ Ինչ խաղ է սա։ Ես կարծում եմ, այստեղ աշխատում եւ գործում է, շարունակում է Նիկոլ Փաշինյան ու Իլհամ Ալիև պայմանավորվածությունը։ Թե ինչ են այդտեղ հիմա պայմանավորվել, իրանք Մաստված գիտի, բայց բոլոր քայլերը տանում են նրան, որ ասել ես պտի միջանցքը տաս տուր, չէ, վերցնում ենք։ Փոխարենը գերիներին եմ տալիս նախընտրական շրջանում։ Ես համոզված եմ, հետո գերիներին չեն տալու։ Պարոն Քոչարյան, այս ընթացքում նաև երբ Կազանից վերադառնում էր Նիկոլ Փաշինյանը, տեղեկություն տարածվեց, որ նրա օթանավը կանգ է առել Կարսում եւ այլն, այն չհաստատվեց բնականաբար այդ տեղեկությունը, բայց արդյոք այս վերջին 15 օրվա իրադարձությունները մեկը մյուսի հետ կապելով puzzle-ը մենք կարողանանք ի վերջո ստանալ։ Կարծեք puzzle-ը մենք կարողանանք ստանալ իշխանապահությունից հետո, որովհետև բացակայող կտորները դեռևս մեզ հասանելի չի, իսկ որ puzzle-ը հավաքվի, մի սարսափելի պատկեր կլինի։ Ավելացնելով նույն Ռուսաստանի հետ կապված, բազմիցս Ռուսաստանը դժգոհել էր, որ Փաշինյանը եւ Ալիևը սեպարատ կեքի մեջ են մտնում, այսինքն փորձում էին հանդիպել աշխարհով մեկ առանց Ռուսաստանին տեղյակ պահելու կամ միջնորդներին առանց ասելու, եւ շատ հավանական է, որ էլի հերթական պայմանավորվածություն է Դուշանբեի սինդրոմը, եթե կարելի ասել։ Դուշանբեի սինդրոմը, եւ քանի անգամ ասել են, օրինակ, որ
աշխարհի տարբեր կետերում Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուների հանդիպում են եւ թաքուն էին հանդիպում բոլորից թաքուն եւ շատ հավանական է որ սա էլ փորձում են տեսեք մի դրվագ ասեմ եթե Ռուսաստանը խաղապաներին չմցներ Ստեփանակերտ նոյեմբերի 9-ին 10-ին ինչ կլիներ ադրբեջանցի քիչներ Ստեփանակերտ ադրբեջանի դրոշը կախեն նախագահականի վրա եւ կդադարեր Արցախի հանրապետություն գոյություն ունենալ Դիարժեք անեքսիա չհասցրեց Փաշնյանը չհասցրեց ազատվել հա Արցախից ամբողջությամբ եւ փաստորեն տապալեց ինչ որ մի ծրագիր ինչի համար իրան բերել են եւ հիմա այսպիսի քայլերով փորձում է լրացնի հա իր պարտքը իր տեխնիկավարների հանդեպ եւ այսպիսի բաները շատ շուտ արագ պետք է կանխել Բարի պարոն Եղազարյան Թուրքիան որը կհիշեք փետրվարին շատ պարզ Էրդողանը կանգնեց եւ հայտարարեց որ տարածաշրջանային վեցակոմ գործակցության նոր ձևաչափ, այդ թվում Ռուսաստանը, Վրաստանը, Ադրբեջանը, Հարավ-Կովկասյան երեք պետությունները եւ զուգահեռ դրան բնականաբար Նիկոլ Փաշինյանին լիարժեք աջակցություն հայկական բանակից, նույն Ալիևի, նույն Ադրբեջանի եւ Թուրքիայի պաշտպանության արտաքին գործերի նախարարների կողմից հիմա այդ ռետորաբանությունը դադարել է ինչու Կարծում եմ շատ խնդիրներ, որոնք իրենց արջև դրել են, իրենք ստացել են ու շարունակում են ստանալ այս Սյունիքը չեն ստացել։ Բայց ամբողջ process-ը չի ավարտվել։ Այսինքն մենք ամեն օր նմատի, այսինքն մենք ինչ ենք ամբողջ օրը լարված։ Նրա համար որտեղ անընդհատ այսպեսի միջադեպ են։ Միգուցե այսօր սիմվոլիզմ հետ կապված մի քիչ ավելի շատ դեպքեր եղան, ավելի կոնկրետ, այսպես ռազմավարական նշանակության կետ, բայց ամեն օր գրեթե մենք ինչ որ մի նման տհաճ բան լսում ենք եւ միջև այս գործընթացը չավարտվի հնարավոր չի հանգիստ լինել ուղղակի Վարշավայի աթորնը զբաղեցնողը այնպիսի արկածախնդիր հայտարարությունները արել անցած 3 տարվա ընթացքում որ թվարկելը մի քանի թողարկում իհարկե կտեվի բայց առանցքային երկու հայտարարություն տեսեք 1.5 տարի առաջ ասում էր մեզ չսովորեցնեք ինչ անել, ինչպես բանակցել, մենք գիտենք ինչպես պիտի բանակցենք, Արցախ զոհաբերեցինք, հիմա էլ կանգնում ասում, մեզ չասեք մենք ինչ անենք, տեղեկատվական դաշտում ինչպես վարվենք, բանակցությունների մենք կարողանում ենք լավ բանակցել, բայց արդյունքը լինում է սա։ Այո, շատ ճիշտ, ամեն ինչը կարելի է արդյունքով է։ Այսինքն միջև հիմա ինչ արդյունք ունենք։ Բացի բացասականից, այս հարցերում կամ միտեղ, որ մենք ինչ-որ շահեկան խնդիր ենք լուծել։ Ինչ պետք է բացատրի փորձագետը, մասնագետը, նաև դուք պարոն Քոչարյան որպես տեղեկատվական դաշտի մասնագետ հնաբնիկներից։ Ինչպես պետք է բացատրել մարդկանց, որ երբ Սանասարը, Կովսականը հանձնվում է թշնամուն, դու այստեղ տանդ նստած ասում ես վտանգը ինձ չի հասնում ոչինչ, հասնում ենք Սյունիք ոչինչ, հա, Հադրուտ Շուշին անցնում ենք, պիտի հասնենք երբ իշխանասար են մտել ոչինչ, հետո դենց միջև Երևան, միջև մյուս էտապը լինել է վերադարձնել ադրբեջանցիներին, ովքեր տեղահանվել են 88-89 թվականներին Հայաստանից, այսինքն կլցնեն Վեդի Արտաշատ Մասիս Երևանում Ֆիրդուսի թաղամաս ամասը ամենտեղ արդեն կողքի արդեն Թուրքիա հետ կապրի։ Եթե դա այլ խրատ չմի։ Եթե դա այլ խրատ չլինի, ընդհանրապես Հայաստանը որպես պետություն գոյություն չունենա։ Ընդհանրապես պետք է հասկանանք, որ Հայաստանը ունի երկու ճանապարհ ընտրության, մեկը դառնալ թուրքական վիլայետ, որի Էֆենդին կլնի, այսպես ասենք, Նիկոլ Փաշինյանը, եւ մեկը գոնե ինչ որ ձեւի փրկել սուվերենությունը։ Հարավային օկրուգ Ռուսաստանի Թեկուզ եւ այդ, այսինքն կամ ձուլվել Թուրքիայի մեջ, կամ որպես պետություն հնարավոր չափով Ռուսաստանի հովանու ներքո մնալ կայանան, ինչպես սովետական Հայաստանը, հա, ամրապնդվեց եւ կարողացավ, այո, Արցախի պատերազմում հաղթել սովետական Հայաստանը, ոչ մի թող բան չասի, հա, եւ այսպես փրկվել ինչ որ ճանապարհով, այն ինչ որ անում է Փաշինյանը դա վիլայետիզացիա է եւ այսինքն մենք կդառնանք հերթական ինչ որ աջարյա կոբուլեցի Բաթում կարգավիճակում։ Պարոն Ակոբյան եւ պարոն Եղեզարյան, դուք որպես պատմաբան, դուք որպես տեղի քարուքրան իմացող պատմության մեջ ոչինչ պատահական չի լինում եւ պատմությունը ինքն իրեն կրկնելու սովորություն ունի 100 տարի առաջ գրեթե Նույն իրադարձություններն էին ծավալվում տարբեր շեշտադրումներով, բայց մենք հիմա կանգնած ենք մի փաստի առաջ, որ որոշումների ընդունման գլխավոր կենտրոնը Երևանից մեծ հաշվով տեղափոխվել է Կապան, Սյունիքի մարզկենտրոն, այսինքն Սյունիքը, եթե չկարողացավ
դեմն առնել եւ չսաստել ապաշնոր իշխանության ոչ adekvat որոշումները, մենք կանգնելու ենք լուրջ խնդիրների առաջ։ Ինչ տարբերակներ են մտածում ընդհանրապես Սյունիքում։ Տեսեք, այնպես չի, որ Սյունիքում մի կարծիք կա եւ վերջ։ Այսինքն մի կարծիք կա, որ Սյունիքը պետք է պահել ցանկացած գնով եւ այդ այսօրվա դրությամբ հաջողությամբ կատարում են Սյունիքի համայնքի ղեկավարները, որը փորձում են անընդհատ փոխեն, քրգորձեր հարուցեն եւ այլն։ Սա էլ է ձեր ասածի զուգահեռներից մեկը, որ մենք պետք է անցկացնենք։ Ես կրկնեմ, որ անգամ, որ Գորիսի համայնքի ղեկավարի վրա հարուցված է ուղիղ 29 քրգորձ։ Տենց ղեկավար չկա, որ քրգորձ չունենա, 5-6 դա մինիմալն է։ Բացի դրանից, ես մատ վերադառնամ հետ միտումին, հա։ Իմ մտքով մի բան անցնում այսօր, այս իրավիճակից ելնելով, ակնհայտ է, չէ՞, որ Նիկոլը ձեռք է տալի իր համար Ալիևին եւ Էրդոգանին, ակնհայտ է դա։ Ու ակնհայտ է, որ մենք արդեն ունենք ֆիքսված օր ընտրությունների, որ ըստ երևույթին ու առնվազն իմ համար արդեն պարզ է, որ Նիկոլը չի վերընտրվել։ Միգուցե այսպեսի պրովոկացիաներով սահմանով, որը կբերի լրացուցիչ սրման, լարման եւ ինչի հետեւանքով կհայտարարվի ռազմական դրություն եւ չեղալ կալվի այդ ընտրությունը։ Դուք համաձայն եք, պարոն Քոչարյան։ Իհարկե։ Շատ լավ մեթոդ է խուսափել ընտրություններից։ Այսպես սпасելով Ալիևի հետ խաղալով, այսօր դու ինձ վաղը միգուցե ես քեզ պետք է լեմ կոնտրուլցնեմ, ինչ որ մի բան ասեմ, փորձել խափանալ ընթացքը, որովհետև պարզ երևում է, որ ինչպես արգելակել այդ ընթացքը։ Մաքսիմալ խանգարել եւ բացահայտել այս խաղերը եւ այս սուտը, որը կատարվում է, եւ այս անգամ գոնե իշխանության մենաշնորը տեղեկատվական դաշտում ձեռքից առնել, որովհետեւ իմ կարծիքով եթե դա արվեր պատերազմի ժամանակ, վերջին պատերազմի ժամանակ շատ ու շատ գործընթացներ հնարավոր կներ կանգնեցնել։ Պարոն Եղազարյան, Լեռնահայաստան 200 տարի անց հնարավոր է, թե ոչ։ Ոչինչ չի կարելի բացառել, կախված է ընդհանուր զարգացումներից, բայց կարծում եմ այսօր նման մտածողություն չկա։ Սյունիքը անդավաճան Հայաստանի Հանրապետության մասն է եւ հենց պայքարում է Հայաստանի ամբողջականության համար։ Ուղղակի սա պետք է գիտակցենք, որ Սյունիքը այսօր Արցախից հետո մնալով մեր կարելի ասել ծովն է, դիենք դեպի ծովն է, որտեղ մեր, այսինքն եթե մենք կորցնենք Սյունիքը, նույնիսկ եթե չգրավեն էլ Հայաստանի մնացած մասը, դա արդեն պարոն Եղիազարյան, դուք քեզ խորհուրդ բարձրացնում։ Միացար այս կողմ, մի սար այն կողմ։ Դե պիտի այդ հասկացող մարդ լինի, որ հասկանա, որ այդ մի սարի խնդիր չի։ Սա այդ մի սարը ամբողջությամբ ապահովում է հենց հյուսիսից Սյունիքի անվտանգությունը։ Եթե այդ սարի վրա ադրբեջանցները տեղակայվեն, ապա մենք ամեն ժամանակ վտանգված ենք։ Ոնց որ հիմա ասենք, նույն Սյունիքի մեջ Շորնոխի հատվածում անցնելուց, եւ նույն ոնց որ Արցախում Շուշիի տակով ճանապարհ այդ նեղ վզիկն է, թող մեկը մտածել է երբեցե, որ վաղը ինչ-ինչ իրավիճակ փոխվի, հարկադրված խաղապահուժերը դուրս գան կամ չգիտեմ ինչ ելնելով տարածաշրջան արխանտիներից, մենք մնանք Թուրքիայի հետ, այդ ճանապարհը փակվում է եւ այսպես պարկի պես Արցախի ամբողջ ժողովրդի հայկական մնացած տարածքը ուղղակի հայտնվում է կղզիացած ամբողջությամբ։ Մենք խոսում ենք միայն Սյունիքի մասին, բայց չմոռանաք, որ Գեղարքունիքի մարզն էլ է վտանգի տակ։ Այո, այդ իմաստով։ Հերթով շատ։ Եվ բացի նաև տարածքային, նաև տեսեք, իրենք ռեսուրսների խնդիր են լուծել։ Հիմա նույն Արցախում, ասենք Մատաղիսի ջրամբարին տիրելը, Քարվաճարի ամբողջ լեռներին տելով ջրային ավազանը ոչ միայն դեպի Արցախ եւ Ադրբեջանի տարածք, կուրի աջապնյակ, այլ նաև դեպի Հայաստանի կողմ, այսինքն այդ ջրային ավազանին այսօր նրանք իշխում են, նույնը հարավում, Հադրութին տիրելով, այսինքն նաև այդ Գեոյանի տափաստանը, որը այսպես Ջաբրայելի շրջանը, Ֆիզուլի շրջանը հատվածն, այսինքն այդ ջրային ավազան ամբողջությամբ Հադրութինն էր, Քաշաթաղի տարածքով արդեն Կովսականի եւ բանի։ Անապատասխան ծրագիր են դրել ինձ արչեվ, Ակլեջեր, Սևլիչ, ես առիթ ունեցել եմ ներկայացնել նաև փորձագետի հետ, որ դրանք ոչ մի ատլասի, ոչ մի քարտեզի մեջ խորհրդային ժամանակների չեն պատկանել խորհրդային Ադրբեջանին, բայց այսօր Ադրբեջանը իր թաթը դրել է հենց այդ ջրային ռեսուրսների վրա, որտեղից 4 գետ է սկիզբ առնում եւ հասնում մինչեւ Թարթարով, հա, մինչեւ Արցախ։ Մենք որևէ տարբերակ ունենք պարոն Հակոբյան Սյունիքում այս
բոլոր իրադարձությունները հաղթահարելուց հետո, այս կապիտուլյացիա ստորագրած իշխանությանը հեռացնելուց հետո, ի վերջո, Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, ինքնիշխանությունը վերականգնելու հենց այն տարածքների նկատմամբ, որոնք խորթային Հայաստանից իրեն ժառանգությունը մնացան։ Ես համոզված եմ, Սյունիքի մարզի մասին է խոսքը։ Մի հատ առանցքային բան ասեցիք, որ հեռանալուց հետո այս իշխանությունը, հեռանալուց հետո ամեն ինչ հնարավոր է, ամեն ինչ, ու այդ ճանապարհը պատերազմը չի։ Այստեղ պետք է խիստ, հստակ, ուժեղ բանակցող, որ ձերը պետք լինի, կարողանա խփի սեղանին, այո, օգտագործելով ռուսների գործոնը։ Վիճակից դուրս գալու մասին եւս մեկ անգամ դիմելու եմ ձեզ, բայց եւս մեկ կարճատև ընդմիջումից հետո ես զրուցում եմ Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի, մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի եւ ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի չփոխեք ալիք, սպասեք մեզ, կվերադառնանք ինքան վարկանաց։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ։ ԱրմՆյուզի եթերում երեկոյան լուրերն Աբրահամ Գասպարյանի հետ, օրվա գլխավոր իրադարձության մասին զրուցում է մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի, ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի եւ Սյունիքի նախկին մարտպետ Վահե Հակոբյանի հետ։ Պարոնայք, փորձենք ամփոփել երկու գլխավոր հարց։ Առաջինը, մեկ տեղեկություն, որ Սիսիանում, երեւ պարոն Հակոբյան ձեզ տամ, աղիքային վարակման ջրից ամենայն հավանականությամբ մոտ 300 հոգի վարակվել է։ Սա հնարավոր է, որ Ադրբեջանի ջրային ռեսուրսների նկատմամբ վերահսկողության արդյունք կամ հետևանք լինի։ Տեսականորեն այո, նո իրականում անկեղծ չեմ կարծում, որ այդպիսի բանը, բայց չի բացառվում նաև, որ փորձնական մի հատ այտենց ոչ շատ վտանգավոր փորձեն նյութ տարածեն նույն այդ ջրավազանի մեջ, որտեղ միտեղից կտա իր այդ բխումը։ Քանի որ վերահսկելով սև լիճը, իրանք վերահսկում են գրեթե այդտեղ ավազանի ամեն ինչ, ջրային ավազանը։ Գորիսը ինչից կզրկվի պարոն Եղիազարյան, սև լճի ամբողջական ադրբեջանական սկողության տակ հայտնվելուց հետո։ Հենց այսօր այն Գորիսի փող քաղաքապետը հայտարարեց, որ ադրբեջանցիները հսկում են դեպի արդեն վերիշեն գյուղ եկող ջրային ավազանին ոռոգման եւ խմելու ջրի։ Իսկ վերիշենը գինե Գորիսի անմիջապես քաղաքին կպած վերևի մասն է եւ այսինքն այդ ջրային հատվածը նաեւ Գորիսի վրա է ազդեցություն ունենում։ Այսինքն եթե այդ հատվածում ինչ որ բան արվի, ապա վնասվելու է Գորիսը։ Տարածաշրջանում, այս փոքր տարածաշրջանում ռազմաքաղաքական իրադրությունը, եթե արժևորելու կամ գնահատելու լինենք, 2-3 սցենար փորձեմ դնել եւ ձեր մեկնաբանությունը խնդրել։ Առաջին, ինչպես պարոն Հակոբյանը քիչ առաջ նշեց, սա արվում է որպես ինտրական պրոցես է հետաձգվի եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունն երկարակեցությունը ապահովի։ Երկրորդ սցենար, սա պայմանավորվածություն է ռուսական կողմի հետ նաեւ։ Լավրովի այցը նաեւ այդ մասին էր խոսում, որ ստեղծվի մի վիճակ, որպեսի Սյունիքում ռուսական ներկայությունը ռազմաբազաների տեսքով ավելի ընդլայնվի, արդյունքը կլինի այն, որ անդիմուտ արևմուտքին բավարարելու համար կամ իր խոստմանը տեր լինելու համար Նիկոլ Փաշինյանը կասի, որ ես ընտրություն արեցի, ռուսներին կտա անվտանգության բլոկը մեծ հաշվով եւ թուրքերին կտա տնտեսությունը, ինչի մասին բազմից խոսել ենք, եւ երրորդ տարբերակ, սա Ադրբեջանի հերթական ուղերձն է, որ անկախ փաստից հունիսի 20-ին ընտրության արդյունքը ինչ կլինի, ես անցնելու եմ Զանգեզուրով։ Տեսեք, ես չեմ կարծում, որ Ռուսաստանը մեր սա նախընտրելի տարբերակ է, հա։ Ինչու՞, հիմնավոր եք։ Իսկ ինչով է նախընտրելի տարբերակ, որ իրենց բազան Սյունիքում, որը գտնվում է Սիսիանի օդանավակայանում, հիմա վերահսկվելու իշխանասարի կողմից ադրբեջանցիների կողմից։ Իշխանասարը ընդամենը սիգնալ է, պարոն Քոչ։ Չէ, սիգնալ չի, իրենց ձեռք չի տալիս, որ իշխանասարը օրինակ անցնի այստեղ։ Եվ այլ բաներ ես արդեն բացատրեցի, ընդհանրապես շատ լի խորը խնդիրներ կան։ Այստեղ մենք հաշվի չենք առնում Պարսկաստանը։ Եթե Սյունիքով անցնի Միջանցքը, Պարսկաստանը խնդիր ունենալու, որովհետև կտրվում է արտաքին աշխարից։ Գերագույն հոգևոր առաջնորդի մակարդակով են ընդհուպ ընդդիմացել այն։ Եվ դա էլ է խնդիր առաջացնելու, իսկ հաշվի առնելու, որ Ռուսաստանը շատ մեծ ջանքեր է ծախսել ժամանակին, որպեսզի Պարսկաստանի ներգրավի մաքսային միության, չգիտեմ, դիտորդ թե անդամի կարգավիճակով, այսպիսի խզում իրենց էլ ձեռք չի տալիս, և
եթե մի փոքր էլ խորանանք, Չինաստանի հետ էլ է խնդիր առաջանում, որովհետև Չինաստանն էլ շահագրգռված է թուրքական այս պանթյուրանական նեոոսմանական ճանապարհի միավորմանը, որովհետև որ Թուրքիա-Չինաստան առևտրային հարաբերությունները շատ անտեղական ուйգուրներ, հա, եւ այս ամբողջ միջանցքը, որը Հայաստանի կտրվելով միանում է իրար, խնդիր առաջնելու առաջերտին եւ Չինաստանի համար, որովհետեւ այդ էքսպանսիան շարունակվելու է այնտեղ եւ դրա համար այսքան փոքր Սյունիքում, բայց այսքան բարդ գծիք է հարաբերությունները։ Պարոն Եղիազարյան, Իլամ Ալիևը հայտարարեց, ինչ 42-45 կիլոմետր մեր համար ոչ մի նշանակություն չունի, եւ շատ առանցքային մի արտահայտություն, որը կարծես վրիպեց շատերի ուշադրությունից։ Մենք Հայաստանի հետ չենք բանակցել, մենք Ռուսաստանի հետ կբանակցենք արդեն։ Սա արդեն ծաղր է, սա նշանակում է նրանք Հայաստանին որպես պետություն, որպես գործոն չեն էլ դիտարկում եւ այսպես դիտարկում են որպես Ռուսաստանից կախված ինչ-որ տարածքի։ Արդեն սուբյեկտայինությունը կորցրած, օբյեկտ է եւ դրա համար չի ուզում բանակցել։ Այսինքն սա իրանց այդ վերամբարձ տոնայնությունն է, նաեւ ինչ-որտեղ շատ բանել առկա իրականությունից բխող այս պահի դրությամբ, բայց կարծում եմ, որ երբ որ արագ երկրում կարգու կանոն հաստատվի, իր հրատարակությունն էլ հաստատ կփոխվի։ Այսօր պաշտպանության նախարարության գլխավոր շտաբը երկու հայտարարություն տարածեց, մեկը 5-րդ զորամիավորումը բերվել է մարտական պատրաստակամության բարձր աստիճան, ծավալվել են կառավարման կետեր, բացազատվել կապի շարժական հանգույցներ, ռազմական տեխնիկան բերվել է մարտական վիճակի։ Ես առաջարկում եմ նաև գլխավոր շտաբի վարչակազմակերպական վարչության տեղեկատվության բաժնի պետ Սամվել Ասատրյանի հայտարարությունից մի փոքր հատված լսել, որից հետո վերադառնալ։ Երրորդ բանակային կորպուսը իրականացնում է զորավարժություն, իսկ Լուսակերտի եւ այլ զորամասերում մարտական պատրաստության ստուգումներ են։ Երրորդ բանակային կորպուս Տավուշ, 5-րդ բանակային ի՞նչ է կատարվում։ Ես այդտեղ դրամաբանություն չեմ կարող գտնել, միգուցե զինվորականերին ավելի դա տեսանելի է, բայց փաստը մնում է փաստ, որ այսօր ադրբեջանցիները 3 կիլոմետր մեր տարածքեն, առնվազն 3 կիլոմետր մեր տարածքում են գտնվում ու դրա դեմ դեռ ոչ մի գործողություն չի կատարվում։ Թե լինի պարոն Քոչարյանի ասած գերելը, թե հարված հասցնելը, չմոռանանք, որ ադրբեջանցիները մենակ ուժի լեզու են հասկանում, այլ լեզու իրանք չեն հասկանում, որտեղ տեսնում են, որ թույլ է հակառակորդը, իրանք այսպես հիմա Ալիևը միգուցե այդ պարում է, էլի իր մոտ անում, բայց ինչ ուզում եմ անում եմ։ Շատ կարճ հարց, ամփոփում ենք, ինչ անել։ Երկրում կարգ ու կանոն հաստատել։ Պետական համակարգը պետք է ամբողջությամբ սկսի գործել, փոխկապակցված բոլոր համակարգը, որպեսզի կարողանանք այս վիճակից դուրս գալ։ 40-ի օր քանի երկրի ներս ենք նայում, մեր խնդիրները չեն լուծվելու։ Պետք է շատ արագ կարգի բերել, որպեսզի մենք կարողանանք Հայաստանի ստորջրել եւ դիվանագիտական դաշնում եւ ռազմական, եթե անհրաժեշտ է։ Եկեք ավելի իրատեսական խոսենք, պարոն Եղիազարյան, երկիրը չունի վարչապետ, ժամանակավոր պաշտոնակատարը։ Զինված ուժերը գիտենք մենք ինչ վիճակում է գտնվում։ Մինչև հունիսի 20 թայմաութ է վերցրած մեծ հաշվով եւ Ադրբեջանը բնականաբար օգտվում է այս բաց թողումից, որը կոչվում է հայտարարություն, հա, արտահերթ ընտրություն, եւ այս ընթացքում կարող են շատ ավելի ցավոտ լուծումներ լինել մեզ համար, եւ երկիրը պետությունը չկարողանա, չունի այդ իմունիտետը։ Մենք դրա համար պետք է այդ եմ ասում, ժամ առաջ ամեն ինչի պատրաստ է, շատ արագ կարգի բերել երկրում։ Երկինք, որ ասում կարգի բերել, մոբիլիզացիա, խոսքը մնա քաղաքական առումով կարգի բերել երկինը եւ համախմբել բոլոր կարող ուժերին եւ միասնական այս վիճակից դուրս գալ։ Հասկանում եք, մեր դիմացը ընտրություններ չեն, սա ոչ թե այն դասական քաղաքական պայքարն է, ծրագրային մի փոքր ես սենց եմ պատկերացնում, սենց կամ երկիրը լինելու է, կամ երկիրը չի լինելու, սրա պայքարն է։ Մոբիլիզացիա հնարավորություն կա, բացառում եք պարոն Քոչարյան։ Իստում եթե Սյունիքին այսպեսի վտանգ սպառնա, ինչպեսին սպառնաց Արցախին, շատ ու շատ ավելի արագ պետք է գերագույն գլխավոր հրամանատարի հարցը լուծել եւ առնվազն, չնայած ինքն իր համախոհների շուրջերով ասել, որ ինքը գերագույն գլխավոր հրամանատար չէ, պարզվում է, այսինքն այս մարդուն ընդհանրապես թույլ չտալ, որ մոտենա, մտնի զինվորականների բունկեր եւ ինչ որ հրամաններ արձակի։ Դա մեկ։ Իսկ երկրորդը դա հունիսի 20-ին Փաշինյանին եւ իր կուսակցությունը եւ ընդհանրապես Նիկոլի զգաղապարը, որը կործանեց
Հայաստանը գցել պատմության ախպարկը։ Պարոն Հակոբյան, դենիկոլիզացիա ցանկացած պայմանով եւ պարագայով։ Սյունիքը այսօր ինչի կարիք ունի։ Հրատապ անհրաժեշտ գործողություններ։ Այսօր առաջին հերթին Սյունիքը կարիք ունի մի հատ նորմալ մարսպետի։ Ես դրա համար չեմ ասում, որ այդ մարսպետ եմ աշխատել, այլ իրականում նորմալ այդ Սյունիքում գլուխա պետք մի հատ, որը կառավարի մնացած, այնտեղ կան, նորից եմ կրկնում, ուժեղ համայնքի ղեկավարներ, ովքեր իրանց ուժերի ներքո պայքարում են այս ամեն ինչի դեմ, բայց չկա մեկը, ով որ իրանց համար հասկանալի մարդ լինի ու ուժեղ։ Չեք թողում աշխատեն։ Ով չի թողում, մենք։ Այո, հա, դե միգուցե շուտ պետք է չթողին, որ աշխատեն։ Եթե իմանայինք, որ այսպես է լինելու, իսկ այն ժամանակ է չենք թողի։ Ասում են, չէ, այսպես կոչված իշխանապողությունից ես այդ բառը չեմ գործածում, 3 տարի անց էլ մարդիկ դեռ շարունակում են ասել, որ թողեք աշխատեն։ Հարնվազն ռուսերեն խոսացող, որ կարողանա ռուսների հետ շփվել։ Խնդրեմ, անընդհատ պարբերաբար ասում ենք, որ Արցախը Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխիքն է, մարդիկ չեն ընկալում։ Հիմա այսօրն կարելի արդեն ավելացնել բան, եթե Արցախը անվտանգության երաշխիքն է, ապա Սյունիքը Հայաստանի Հանրապետության գոյության երաշխիքն է։ Չլինի Սյունիք, Հայաստանի Հանրապետությունը ուղղակի չի կարող լինի։ Շատ շնորհակալ եմ տղեկ հետաքրքիր զրույցի համար։ Զրուցում էի Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի, մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանի և ռազմական փորձագետ Արթուր Եղիազարյանի հետ։ Դուք դիտում եք Երեկոյան լուրեր Ավագ Գասպարյանի հետ։ Կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին։ Ինտերնետ։